Շուշանի Քովանիսյան, քաղաք Երևան, Զեյթուն վարչական շրջան, մասնագիտությամբ իրավաբան։ Պարոն վարչապետ, հարցերը շատ էին ուղղասներքին և արտաքին խնդիրներին, սակայն առանձնացրել եմ մի քանիսը։ Հարց առաջին. Ինչու՞ չեք մաքրում պետական ապարատը այն բոլոր անձանցից, որոնք իրենց գործունեության վնաս են հասցնում երկրի անվտանգությանը և տնտեսությանը։ Հարց երկրորդ. Ինչու՞ չեք խզում այն բոլոր պայմանագրերը, որոնք վնասում են երկրի տնտեսությունը, ենթակառուցվածքները, ինչու՞ չէ նաև անվտանգությանն են վնասում։ Եվ հարց երրորդ. Ինչու՞ չեն կիրառում բանակում այն երկրների, զարգացող երկրների, զարգացած երկրների մոդելները, ինչպիսիք են Շվեյցարիան։ Շնորհակալություն հարցերս լսելու համար։ Շնորհակալ եմ, նախ պիտի մեր ուշադրությունը հրավիրեմ այն փաստի վրա, որ Հայաստանի Հանրապետությունում բանակում զինված ուժերում հսկայածավալ բարեփոխումներ են տեղի ունենում, և այդ թվում բարեփոխումներ տեղի են ունենում միջազգային փորձով ուսումնասիրելով։ Դուք գիտեք, որ մենք վերջերս ներդրել ենք նաև 24-օրյա վարժական հավաքների մեխանիզմը, որի նպատակներից մեկը, եթե այդպես արտահայտվենք, ինչ-որ առումով շվեյցարական մոդելի ուղղությամբ գնալն է, երբ որ ըստ էության մեր պահեստազորը, մարդիկ, ովքեր զինվորական ծառայության մեջ են, բայց իրենք պահեստազորի մեջ են, այսինքն երկրի զինվորական մոբիլիզացիոն ռեսուրսի, նրանք ժամանակ առ ժամանակ այդ 24-օրյա վարժական հավաքներին մասնակցեն, որպեսզի տիրապետեն զինվորական որոշակի նվազագույն հմտությունների։ Գիտեք նաև, որ մենք հիմա ատեստավորման գործընթացով էականորեն բարձրացնում ենք զինվորականների աշխատավարձը, էլի իմ ասած ճանապարհն ենք ստեղծում, որպեսզի մեր զինվորականները անցնեն այդ ճանապարհը։ Գիտեք, այստեղ էլ խնդիրը կա, չէ՞, որովհետև ասում են, ինչի՞ չեք իբր միանգամից աշխատավարձը բարձրացնում։ Է շատ պարզ պատճառով, այդ թվում դառը փորձի պատճառով, որովհետև ուզում ենք համոզված լինել, որ այն զինվորականները, այն զինվորները, որոնց ուսերին մենք դնում ենք պետության անվտանգությունը պահպանելու պարտավորություն, իրենք իրենց ուսերին կարող են կրել այդ բեռը։ Որտեղ ոչ թե էլի չարամտությունից ենք, մենք չենք ուզում, որ տենց փակ աչքերով բարձրացնենք աշխատավարձ, փակ աչքերով որևէ բան անել ընդհանրապես ճիշտ չէ, ու դա կառավարության խնդիրը չէ։ Մենք ուզում ենք, որ նաև հանրությունը դրանում համոզված լինի, որ եթե պետությունը վստահել է ինչ-որ մեկին պահպանել երկրի անվտանգությունը, այդ մարդը, այդ զինվորականը, մեր եղբայրը, մեր հայրենակից, ինքը կարող է կրել այդ պատասխանատվությունը, հասկանում եք։ Սա ես չեմ ուզում ավելի մանրամասներ անել, բայց ակնհայտ տրամաբանություն է, որովհետև պատկերացրեք, մենք միլիարդներ ծախսենք և 500,000, 600,000 աշխատավարձ տանք մի մարդու, որը չգիտի զինվորական գործը, իսկ ցավոք մեր դառը փորձը ցույց է տալիս, որ այդպիսի դեպքեր լինում են, ցավոք լինում են, և ամենևին էլ այդպես ասած վիճակագրական շեղման չափ քիչ չեն, որ ասենք լավ եկեք դրան ուշադրություն չդարձնենք, չեն կարող չդարձնել ուշադրություն։ Եվ նաև սրանով մենք ընդգծում ենք մեր այն զինվորականների արժեքը, և առանձնահատուկ գնահատանք ենք տալիս նրանք, ովքեր և բարոյական, և ֆիզիկական, և ինտելեկտուալ կարողություններին անհրաժեշտ զինվորականի համար, իհարկե ամեն ուղակում իրեն համապատասխան, ահա նրանք համապատասխանում են դրա։ Ինչ վերաբերվում է այն պայմանագրերին, գիտեք, մենք ասում ենք, որ մեր քաղաքականությունները պիտի հիմնված լինեն ավելի ու ավելի շատ Հայաստանի պետական շահերի վրա։ Համոզված եղեք, եթե կլինի եզրակայություն, որ այս կամ այն որևէ պայմանագիր որևէ չի համապատասխանում Հայաստանի շահերին, մենք չենք երերա և կգնանք նաև այդ ճանապարհով։ Ինչ վերաբերում է պետական համակարգը, այսպես ասած,
վերափոխելու, գիտեք, պետական համակարգը շատ շատ մեծ է, շատ մեծ է։ Եվ ես հասկանում եմ, որ այնտեղ տեղի ունեցող փոփոխությունները շատ հաճախ միանգամից նկատելի չեն, բայց այդ փոփոխությունները տեղի են ունենում։ Բայց նաև ուրիշ բան եմ ուզում ասել, որ ինչ պրոբլեմի հետ ենք մենք բախվում։ Ուղղակի ձեր ուշադրությունը հրավիրելու համար։ Տեսեք, շատ դեպքերում մենք կարող ենք ազատվել մարդկանցից, բայց ես հիմա չեմ խոսում ձեր նշած ապապետական և այլն, որովհետև այդ կատեգորիայի հետ կապված մեր վերաբերմունքը միանշանակ է, այո, նրանք պետք է դուրս բերվեն պետական կառավարման համակարգից։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր ոչ մի չարամիտ չեն, կամ հոգնած են, կամ նրանց հմտությունները արդեն ժամանակակից պայմաններին բավարար չեն, եւ այո, կարող են այդ մարդիկ չաշխատել, եւ իմիջիայլոց ասեմ, պետական համակարգում բազմաթիվ թափուր աշխատատեղեր կան։ Ինչ են թափուր այդ աշխատատեղերը, որտեւ այդ աշխատանքը գրավիչ չի։ Աշխատավարձերը պետական կառավարման համակարգում շատ ցածր են, եւ եթե նույնիսկ մենք այդ աշխատատեղերում հնարավորություն ենք ունենում մարդիկ ներգրավել, միշտ չի, որ մենք կարողանում ենք այդ պաշտոնի համար անհրաժեշտ ամենաբարձր որակավորում ունեցող մարդկանց ներգրավել, այդ թվում ցածր աշխատավարձի պատճառով։ Եթե մի մարդ գիտի, որ աշխատանքի շուկայում մասնավոր հատվածում կարող է գնալ 500, 600, 700, 800 հազար դրամով աշխատել, 1 միլիոն դրամ աշխատավարձով աշխատել, ինչի պիտի գա պետական կառավարման համակարգում 150 հազար, 200, 300, 400 թեկուզ հազար դրամով աշխատի։ Դրա համար մենք այդ պրոցեսները պետք է զուգահեռ տանենք։ Նախ պետական համակարգում աշխատանքի գրավչությունը բարձրացնենք եւ պատասխանատվությունը բարձրացնենք, որովհետեւ եթե այդ գրավչությունը ցածր է, ես թվում է, թե մենք, ես պաշտոնյաների մասին եմ խոսում, ոչ ես իրականում քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի մասին եմ խոսում, որովհետեւ պաշտոնյայի գործը քաղաքացու հետ է, քաղաքացու խնդիրները պետք է լուծվեն, չէ՞։ Հա, դիմումներ կան, որ տարիներով պտտվում, այդպես էլ լուծում չեն գտնվում։ Իմիջիայլոց շատ դեպքեր կան, որ նա չի, որ մարդիկ չեն ուզում լուծեն, բայց այդ հարցը լուծելու համար ավելի մեծ իմացություն է պետք։ Եվ շատ հաճախ բախվում ենք դեպքերի, որ հարցը չի լուծվում ոչ թե մարդը չի ուզում, այլ իմացության բացակայության պատճառով, որովհետև սա հմտություն է, սա տաղանդ է, սա կարողություն է, որը ոչ բոլոր դեպքերում են գործադրվում։ Բայց ես նաև մի բան եմ ուզում ասել, 18 թվականից ի վեր մեզ կառավարության ուղղված ամենաբան մեծ մեղադրանքներն էր, որ այս կառավարությունը, սրանք կառավարչական հմտություններ չունեն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես կարծում եմ, որ այն, ինչպես մեր կառավարությունը, տեղական ինքնակառավարման մարմինները, պետական գերատեսչությունները, իհարկե նաև կամավորների և միջազգային կազմակերպությունների աջակցությամբ կառավարեցին այդ հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների, և փառք Աստծո, մինչև հիմա էլ ես չեմ ասում, էլ եմ ասում, որ մենք մեր սիրելի քույրերի և եղբայրների բոլոր հարցերը լուծել ենք, բայց այսօր ամբողջ աշխարհն է զարմացած, ասում են, այդ ոնց է դա հնարավոր, որ մի շաբաթում 100 հազարից ավելի մարդ ընդունել, առանց փախստականների ճամբարների, առանց վրանային ավալների, առանց փողոցներում քնող մարդկանց, և այլն, և այդպես շարունակ։ Եվ ես այս հարցին իմ արձագանքը միշտ մեկն է, ասում եմ, երկու բանի շնորհիվ ենք մենք դա կարողացել անել։ Առաջինը մեր ժողովրդի մենթալիտետի առանձնահատկությունների շնորհիվ, և երկրորդը ժողովրդավարական այն բարեփոխումների շնորհիվ, որոնք Հայաստանում մեծացրել են, բարձրացրել են կառավարման որակը և արդյունավետությունը։ Բայց իհարկե ձեր նշած հարցերը նախ բոլորը մեր ուշադրության կենտրոնում են, և երկրորդը բոլոր ուղություններով մենք իրականում առաջ ենք շարժվում, իհարկե ոչ ամենահնարավոր, ամենամեծ արագությամբ։
Եվ դրա համար արագության, սակավության կամ նվազ լինելու պատճառը ամենևին ցանկությունը կամ քաղաքական կամքը չէ։ Մենք հայտնի ձևով գտնում ենք շատ նուրբ եւ նախկինում էլ գտնվում ենք միջայլոց, շատ խոցելի եւ շատ նուրբ վիճակում։ Ես հիմա այն ժամանակ 2018 թվականին ես ինքս ինձ անդադար ասում եմ՝ մի ռոպե, բանակի հետ կապված ոչ թե 7 անգամ չափել, մի անգամ կտրել, այլ 100 անգամ չափել, մի անգամ կտրել, որովհետև մենք խոցելի վիճակում ենք։ Բայց հիմա հետ հայաց, որ մտածում եմ, տեսնում եմ ինչ տեղի ունեցավ, մտածել եմ, մեղադրում եմ ինձ, ասում եմ կարողա պետք է հենց գնալ, ոնց զգում ես, ոնց տեսնում ես, գնալ եւ շատ վճռական գործողություններ անել, բայց մյուս կողմից ես գիտեի, որ հիմա էլ հետայացել գիտեմ, որ ասենք ենթադրենք լավ 18-ից սկսեցինք ամենաարագ տեմպով, 20 թվին մենք չենք կարող ինչ որ բան ունենալ, արդյունք ունենալ եւ կունենայինք ավելի վատ վիճակ, որովհետեւ տեսեք, բարեփոխումները լավ է, երբ որ ինքը մի գծից անցնում է, բայց իր մեկնարկի եւ այդ թափ հավաքելու փուլը ամենախոցելի փուլն է։ Եվ պետական կառավարման համակարգի առավել եւս բանակի համար եւ այդ է պատճառը նաեւ, որ մեզ յետ ապահել շատ կտրուկ գործողություններից, բայց մենք հիմա ակնհայտորեն նաեւ տեղի ունեցած իրադարձություններից հետո պետական համակարգում էլ են կտրուկ գործողություններ անում, բանակում էլ են կտրուկ գործողություններ անում ու ըստ էության արդեն կամ ավարտել են կամ մոտ ենք ավարտին այդ կտրուկ գործողությունների։